Սիրելիներ, ես Ժանետ Խաչատրյան Մարտիրոսյանն եմ, ծաղկահարդարման դիզայներ, անցյալ 30 տարվա շրջանում։ Ուզում եմ այսօր ձեզի սովորեցնեմ, որ ինչպես է կարող ձեր սեղանի ծաղիկը, ընթրիքի սեղանի ծաղիկը ինքները տասավորեք։ Ուրեմն նախ, անգլերենով և պարսկերենով պարսկական թելևիզիոնում սա եղել է, ես հատուկ ուզում եմ, որ հայերենով լինի, պետք է ներողամիտ լինեք, եթե հանկարծ ծաղիկների և կանանչության անունները պետք է անգլերենով ասեմ որոշները։ Ուրեմն մենք ունենում ենք oasis, սպանջնա, որ երկու տեսակ oasis ունենք, մեկն մենակ թաց և թարմ ծաղիկների համար է, իսկ մույսը չոր ծաղիկների համար է և սիլկ ծաղիկների համար։ Ուրեմն մենք այսօր պատրաստում ենք թարմ ծաղիկներից, ուրեմն սա պետք չունենք, հանա գնաց։ Ինչ ենք անում, երբ որ դուք ուզում եք ձեր սպանջը, օյսիսը թրջել, ուրեմն ջուրը այսպես դնում եք և իրանգցում եք ջուրի մեջ, չեք հուպ տալի, չեք սեղմում, սպասում եք, որ ինքը ջուր է քաշում մեկ ժամ, սա արդեն նախապես ջուրը քաշել է։ Եվ հետո հանում եք, ունեք մեկ հատ սովորական պլաստիկ աման, եթե չունեք սա, խնդիր չի, դուք կարող եք ձեր որևէ մեկ հատ սերվինգ դիշ, ինչ-որ որ սենց տափակ մի բան ունեք, նրա մեջը սարքեք։ Կարևորը սա է, սա առնելու համար դուք կարող եք ամեն տեղեր կամ որ մեծ ստորներ են, մաս ունեն, որ ծաղիկներ են, և սրանցից դուք կտեսնեք և կարող եք ընդեղից առնել։ Ուրեմն ինչ եք անում, ունենք հիմա, սա պետք է ամրեցնենք, որ երբ որ ծաղիկը սարքում ենք, սա չշարժվի։ Ուրեմն մեկ հատ ուրիշ թեյպ կա, որ սա հենց հատուկ ֆլորիստի թեյպ է, եթե չունեցաք, բնաշուն, կարող եք սովորական էլ, սովորական թեյպից էլ օգտվեք, բայց մեկ բանը իմացեք, որ սա երբ որ դնում եք, որ ամենը կողպեք իրեն, պետք է շուռ տաք իրան, անպայման, և բերեք նորից նույն տեղը, լսում եք, նույն տեղը, որ պինդ մնա, շատ լավ, սա եղավ։ Ես սովորական մկրատ եմ վերցել, որ իմանաք դուք էլ կարող եք նույն մկրատով աշխատեք։ Կարելի չափ ուզացել եմ այնպես անեմ, որ դուք կարողանաք շատ հեշտությամբ, քանի որ հիմա մենք արդեն չենք ուզում, որ շատ մեծ ծաղիկ սարքենք, որովհետև գիտեք, որ ես հիվանդության և ես վայրուսի պատճառով, արդեն մենք ամենաշատ 6 հոգաց ավել չենք կարող հույր ունենք։ Եվ մի բանը, սեղանի ծաղիկը, կամ պետք է այն բարձրությունը լինի, որ երկու հոգի, որ դեմ դիմաց նստում են, իրար տեսնեն, կամ պետք է շատ բարձր լինի, որ չխանգարի։ Ամենա անհարմար բանն է, երբ որ սեղանի վրա մեկ հատ ծաղիկ է սարքվում և մարդիկ ժողովուրդ իրար չեն տեսնում, և այդ խեղճ ծաղիկին վերցնում են, կամ ես կոմ են տնում, կամ եմ իսկում, կամ ես կոմ, այդ շատ վատ բանը, հետո ես չեմ ուզում, որ դուք անեք։ Ուրեմն ես պետք է ձեզի ամենահեշտ ձևի սեղանի սարքելը սովորեցնեմ։ Ինչ ենք անում, նախ պետք է մտածենք, որ ինչ չափի ծաղիկ ենք ուզում, շատ լավ, սա օրինակյամը, սա մեկ հատ ուրիշ, կարելի է, որ դուք կարողանաք, որ ձեր այգիում կամ ձեր բակումը ունենաք այս ձև ֆոյլեջներ։ Ուրեմն երկու կողմը վերցնում ենք համարյա նույն չափի օլիվ լիվ են սրանց ասում, կտրում ենք նույն ձևով, գիտեք մենք պետք է մեկ հատ այս ձևի տեղ ունենանք, շատ վերև չենք երցում, որովհետև մեր սեղանները ընդհանրապես Անգլիայում սեղանները ավելի նեղոտ են, ուրեմն չենք ուզում, որ շատ լայն լինի, ընդհանրապես երբ որ այս ձև սեղանի ծաղիկ եք դնում,
Էլ հայկական ձևի հյուրասիրություններ մի արեք, որ ամբողջ ժամանակ սերվինգ դիշ էստեղ, փլավ էս, այն, ոչինչ պետք չի։ Մենակ պետք է շարվի բնակները, եւ բնակների մեջ պետք է ուտելիքը կա, որ ծաղիկն էլ գեղեցիկ երևա։ Այդ շատ տենց խառը սեղանների համար ավելի լավ ծաղիկ չլինի։ Okay, հիմա շարունակում ենք մենք։ Դեռ ուզում ենք, որ այս իրա ձևը պահենք։ Կարելի չափ։ Ինչ ձև ենք ուզում պահենք։ Այս ձև։ Շարունակում ենք։ Նորից ունենք նույն ես ֆոլեջն եմ օգտվում, բայց դուք կարող եք ինչ որ ունեք, ինչ որ ձեր այգի մեջ կա, եթե չունեք, եթե այգի չունեք, եթե բակեր չունեք, ուրեմն կարող եք հատուկ ծաղկամաններ առնեք, պահեք, պահպանեք եւ կարողանաք դուք էլ սարքեք, այսինքն նպատակ է նա, որ դուք կարողանաք այդ սարքեք, որտեղ շատ լավ է, որ ինքներդ անեք այս աշխատանքը եւ հաճույք էլ կտանեք, մանավանդ որ հիմա տանը ավելի շատ ժամանակ ունեք եւ մեկ քիչ կարծես շատ ասենց չենք ուզում շատ կարդալ ծանր բաներ, ավելի շատ ուզում ես միտքդ ավելի բարձ բաներով զբաղվի, որ այդ հոգնածությունը, որ մենակությունից է առաջացել, մեզանից հեռանա։ Ուրեմն սա մոտավորապես մեր այդ բեյսն է, որ սարքվելա։ Հիմա մենք ուզում ենք, որ օգտվենք տարբեր կանաչությունից։ Ամբողջ ժամանակ դուք մտածեք, որ պետք է նախ լրիվ կանաչը լցնեք, իրա ձևը սարքեք, ճիշտ ինչպես ուզում եք մեկ հատ, չգիտեմ, ապարտման սարքեք, սա մեծ ինժիներինգ է, պետք է լավ իմանաք այս բաները եւ մտքներդ պանացնեք, մենակ հաճույք տանեք ձեր աշխատանքից։ Ուրեմն սա գարդինյան լիվզա, կարծում եմ, որ կճարեք դուք էլ։ Ուրեմն հիմա ինչ ենք անում, մեր փոքր վերև ենք գալիս, մեր փոքր բարձրանում ենք, նույն ու չամբ, 9-ատի ունեցեք, որ երբեք չենք ուզում, որ շատ բարձր, դե հիմա ես արդեն էսի, որտեվ ես բարձր սեղանի վրա եմ դրել, սա երթալու է այդպես սեղանի վրա եւ երբ որ նստեք, շատ հանգիստ իրար կտեսնեք։ Flower arrangement-ը թե շատ հաճելի աշխատանք է, բայց եթե չսիրեք, շատ անհաճելի է լինում, պետք է անպայման այս աշխատանքը սիրեք, որ անեք։ Եթե հեշտ ձևով եք սովորում, վստահ եմ, որ կսիրեք։ Իսկ եթե դժվարացնեմ ձեզ համար, եթե մեկը չի սիրում, համբերություն չունի, արդեն կհոգնի։ Բայց շատ հաճելի աշխատանք է եւ շատ դժվար։ Բայց ոչ թե այս աշխատանքը, որ ես հիմա ձեզ սովորացնում եմ, սա ձեզի շատ շուտ ֆլորիստ չեք լինի, բայց կարող եք ձեզ համար, ձեր ընկերուհու համար, եթե մեզ եք երթում, ինչպես է սարքվում, կամանց իրա ձևը ցույց է տալի արդեն, որ ինչ ավուսում լինի։ Այս arrangement-ին ասում են double end arrangement։ Հիմա սիրում եմ, որ մեկ քիչ տարբեր, մեկ փոքր գույն տամ, սա տարբեր բան է, վստահ եմ կճարվի, ամենքդ կարող եք ճարեք այս ձև կանաչություն, հիմա անպայման չի, որ ճիշտ նույնը լինի, նրա նմանը կճարեք, որ կարողանաք աշխատեք։ Okay, մեկ հատ էլ էստեղ։ Լավ, էսի մեր փոքր հիմա էս ձևի տակ գնաց, տեսնում եք, չէ։ Հիմա ունենք ուրիշ կանաչություն, ինչքան որ ես կանաչությունը ճիշտ ձևի շարեք, ճիշտ ձևի առաջ երթաք, ձեր arrangement-ը ճիշտ ուս կգա, իսկ եթե մեկ իշ ծուր մուր էլ լավ, արդեն ծաղիկներն էլ չեք իմանա ինչպես տնեք։ Սա օրինակի համար մեկ հատ ուրիշ է, որ սա դժվար այգիներում ճարեք, սա անպայման պետք է wholesaler, սա hard rascos։ Սա այդպես փոքր մեծ կտրտում եք եւ մտցնում եք այդ բաց տեղերը, որ կա, որտեղ մենք չենք ուզում, որ օյսիզը երևա,
Պետք է անպայման, հիմա ես ստեղ ունեմ ինքս պատրաստ կտրած, ուրեմն լրիվ ծածկում եք ամեն տեղեր եւ շեյփը պահում եք։ Եվ իր շեյփը պահում եք, հիմա։ Okay, նորից կգծեմ։ Այստեղ ստեղ պետք ունի ինչքան գույները տարբեր ա լինում, այնքան գեղեցիկա։ Սա մենք հատ ուրիշ ձևի այվի է, որ ուզում ենք մի փոքր իրան ձև տանք, որ այսպես թափվի, գեղեցկություն ունենա։ Նայեք, պետք է ձեր միտքը, ձեր ինչքան դիզայն, ինչքան որ կարող եք աշխատացնեք այդ ձևի տակ։ Օրինակի համար, հիմա ես նորից էս մեկ հատ ուրիշը այստեղ կդնեմ։ Արդեն տեսնում եք, շատեր կան, որ սիրում են, որ մենակ ֆոյլեջ լինի, այսինքն մենակ կանոնչություն լինի, ինքն էլ գեղեցիկ է, սա էլ ինքը մեր ուրիշ գեղեցկություն ունի։ Հիմա ես այս օրինակը ես մի քիչ ավելի մեծոտ այվի է, դեք իրան ձև ա տալիս, եւ նույնը այս կողմն եմ ուզում, եւ համարյա կարծում եմ, որ բավական է այսքան, որ մենք կանաչությունից օգտվանք։ Իսկ եթե հետո, եթե նորից պետք է, լավ կավելացնենք։ Երբ որ այս ամեն ինչը մենք սարքում ենք, հիմա նայեք դուք ամեն ձևով նայեք, տեսնում եք, այստեղ ես հիմա տեսնա, որ մեր բան ուզում ա, դուք էլ պետք է նույնն անեք։ Եթե այս սեղանը չունեք, խնդիր չի, ինքներդ պտածրեք, ձերքով պտածրեք։ Ես որտեվ երկար տարիներ այս աշխատանք պետք է անեմ, ստիպված եմ, որ այս սեղանն էլ ունենա։ Ուրեմն եղավ, սա կոչվում է լիվ շայն, եւ սա մենակ պետք է տերևների վրա երթա, եւ սա պատճառ է լինում, որ տերևները փայլեն։ Ուրեմն ի՞նչ եք անում, հեռու կանգնում եք այս ձևով, վերջ։ Համարյա մեր ձևը ստացվել է, հիմա ես ուզում եմ մի փոքր այստեղ դնեմ, դուք տեսնեք, որ ինչպես է լինում, այսիկ միակ կանանց ժամանակ։ Պատկերացրեք, սա սեղանին դրել եք, բնակները շարվում է, եւ նստել եք, եւ սա բոլորովին չի խանգարում, բոլորովին չի խանգարում, եւ ոչ ոք չի ասի սեղանի ծաղիկը վերցնենք, դնենք այս կողմ, այն կողմ, որ մեկ էլ ստիրում չի, չէ՞, նեղություն եք ասում, ծաղիկ եք տնում սեղանի, եւ առաջի բանը, որ գալիս են ասում, ասում ծաղիկը վերցրեք։ Շատ բարի, հիմա սրա վրա ես ուզում եմ վերցնեմ, ես արդեն ինձի խանգարում ա, կերթա էս կողմ, շատ բարի, ուրեմն ստեղ ունեմ ռոզ, շատ գեղեցիկ, հատուկ գույն ռոզա սա, ֆուժիա քալր, and fuchsia rose, սա շատ, իրա տեսնում եք ինչքան է ֆուժիայի գույն էլ ունի։ Ուրեմն ինչ ենք անում, պետք է հիմա այս տեղերը ծաղիկով լցնենք, մենք արդեն մեր շենքը պատրաստ է, այսինքն ֆոնդեյշնը դրել ենք, հիմա ուզում ենք, որ ծաղիկները սարքենք, տեսնենք ինչպես կելնի։ Ուրեմն նախ մեր բանը երբեք մի մոռացեք, երբեք ծաղիկ, երբ որ վերցնում եք, ամեն տերևները պետք է պոկեք, գիտեք ինչու, որտև դա պատճառ ա լինում, որ ամբողջ ջուրը տերևները վերցնեն եւ ծաղիկը շուտ է թորում, ուրեմն arrangement-ի մեջ դուք այս տերևները պետք ունեք, ծաղիկի վրայի տերևները պետք չունեք։ Ինչ ենք անում, չափում ենք, այո, ուզում ենք հիմա դասավորենք, ես իհարկե դուք պետք է չափեք, ես հիմա ես չեմ չափում, որովհետև չեմ էլ ուզում շատ ժամ բռնենք մեր արեն, որ դուք ավելի արագ սովորեք, քանի անգամ կնայեք եւ կսովորեք։ Մեկ, այդ երկուսը գնաց հիմա, հիմա ինչ ենք անում, ավելի, գիտեք մեր բանը, որ պետք է աչքի առաջ ունենաք,
Երկրորդը որ գալիս է, երկրորդ ռոզը որ գալիս է, երկրորդ ծաղիկը որ գալիս է, տեսնում եք, պետք է այստեղ չտեսնեք իր ստեմը, պետք է ծաղիկը տեսնեք, հիմա երրորդը, պետք է կարողանաք ճիշտ ձևի կտրել, մի վախեցեք, որ շատ կարճ կկտրեք, ինչ կանեք, մի վախեցեք, ես ստեղ եմ, նորից, տեսնում եք, հիմա մյուսը, Okay, եսի արդեն տեսնում եք ինչպես ա գալի, մենք ինչպես ա գալիս, հիմա ուզում ենք իրա մեջտեղի ռոզը դնենք, okay, անպայման տերևները պոկում եք, մեջտեղի ռոզը, չպետք է շատ բարձր լինի, չպետք է շատ ցածր լինի, հիմա շարունակում եք դեպի մյուս կողմ, լավ, ունեք արդեն այս ստայլը, կողքերն ենք ուզում, ուրեմը, շատ լավ, ուրեմը այս մասը ունենք արդեն, հիմա այս կողքերի համար ենք մտածում, որ պետք է այստեղ էլ ռոզ ունենանք, երեք հատ ռոզ, այս կողմ ենք դնում, Նայեք, տեսեք ինչպես ա լինում, երեք հատ ռոզ այս կողմն ենք դնում և երեք հատ մյուս կողմը, մեր ռոզերը այս ձևա, պարզ է չէ բոլորից, հիմենք ուղակի մի վախեցեք, այս ձևով կտրենք, փոքր, լրիվ փոքր, տեսեք հիմա, իրա համար այս եղավ, և ամեն մե ռոզերի մեջտեղը, որ ունենք, լցնենք սրանցով, տեսնում եք ինչպես, որ ավելի գեղեցիկ և լիքը ծաղիկ ունենանք սեղանի վրա, Մանր ծաղիկները ավելի երկար ատևում աշխատանքը, նաստե մեծ էր, ուրեմ ունենք նորից կտրում ենք, նույն ձևով, և նույն ձևով մեր ամբող ծաղիկների, մեր ռոզերի արանքները, գիտեմ եք մեջտեղները արանքները, between two rose, ինչքան որ լցվում ա ծաղիկը, ենքան ավելի քիչ տեղ ես ունենում օյսիզի վրա, և դրա համար մենք իչ ավելի երկար ատևում, որ ճիշտ տեղը ճարեք, անպայման վստաղ էլեք, որ անպայման ծաղիկը ջուրի մեջ է, այդի վստաղ էլեք, մյուսը նորից Ալուստրո Մարյան է, նորից կտրում ենք, և նորից ավելացնում ենք են տեղերը, որ չկա, հետո կնկատեք, որ ինքը հիմասա ինքը կոկոմ է, երբ որ բացվում ա, ավելի գեղեցիկ ա լինում, սա կոկոմ է հիմա, բացվածը շատ ավելի, մեկ ինչ որ մնում ա ոյսիզի մեջը ջուրավերցնում, գեղեցիկ ձևի բացվում ա, և երբ որ ուզում եք եսի շատ երկար պահեք, մենակ ամեն առավոտ որելնում եք, որտև սա պետք է օրենքով երկու շաբաթ մնա, եթե որ ձեր ոյսիզը լավ մնացել ա ջուրի մեջ և թացացել ա, և հոնավացել ա, ուրեմ պետք է մնաց ես համար, հիմա մեզ ուզում եմ օգտվեմ ես spray coronation-ից, որը բան է, ուրեմ ինչ եմ անում, կտրում եմ եսի, մեկ հատ ավելի երկարոտը վերցնում եմ, որ ես իմ ռոզիս կող կլինի, մեկն էլ մյուս կողմը, և մյուսը, մերուպ է նայք տեսեք ինչպես ա լինում, հիմա պետք է ասի շարունակենք, նույն ձևով,
առանձնացնում եք, որ կարողանաք ավելի շատ։ Գիտեք, ինչքան որ փունջը իրար մոտ է լինում, այնքան վատ է, պետք է մեկ-մեկ անեք, պետք է գեղեցիկ ձևով, պետք է կարողանաք այդ շարքը պահեք։ Տեսեք, ես հիմա ձեզի ցույց կտամ սա, ինչպես է գալիս, նույնը այդ եք անում, նույն ձևով, ամեն անգամ, որ ես սարքում եմ, ձեզի ցույց կտամ, որ իմանաք, որ այդքան դժվար չի, քանի անգամ, որ նայեք, սովորեք, վստահ եմ, որ շատերդ արդեն որոշ չափով գիտեք, հայ տիկինները շատ լավ, ես քանի որ մենակ հայերը չեն նայի, սա ես օրինակի համար տեսել եմ, որ arrangement են անում ճապոներեն, եւ ես նայում եմ, եւ շատերն են նայում, arrangement են անում չիներեն են խոսում, եւ շատերը նայում են, ես էլ եմ նայում, ուրեմն խնդիր չի, որ ինչ լեզվով եք խոսում, միակ ես ուզում էիմ կարողանամ ավելի շատ զարգացնեմ մեր մայրենի լեզուն, իհարկե ես ինքս արդեն մեկիշ տկարացել եմ, այդ որտեվ ինչքան քիչ ես խոսում լեզուն, այնքան ավելի քիչ ես իմանում, մորանում ես, բայց կնախընտրեմ, որ մեր գեղեցիկ լեզուն խոսենք ինչքան որ կարելի չափ, որ չմորանանք, որ ափսոս է իսկապես, շատ սիրուն լեզու ունենք, շատ, եթե սիրուն խոսենք, իհարկե։ Okay, այսպես շարունակում եք, եւ այդ ձեր շենքի շուրջը գեղեցիկ ձևով այսպես լցնում եք եւ գալիս եք առաջ։ Ծաղիկները շատ կարեւոր է, որ ընտրում եք, երբ որ ծաղիկ եք ընտրում սեղանի ծաղիկի համար, պետք է հերթակ մեծ, միջակ եւ փոքր, եւ այն ժամանակ չեք սխալվի, եւ վստահ ձեր arrangement-ը գեղեցիկ դուրս կգա։ Չգիտենք, երբ պետք է բացվի, որ բոլորս հավաքվենք նորից իրար շուրջ լինենք, ոչ ոք չգիտի, բայց պետք է կանոնները պահենք, եւ ինչ որ որևէ երկրի կանոնները, ով որ ասում է, մենք է պետք է կատարենք, չպետք է մտածենք, որ չէ, սխալ է, չէ, սխալ չի, ինչ-որ պետք է մարդիկ, իսկապես վտանգ կա, բայց հիմա կարծես կարելի է 3-4 հոգի, 6 հոգի ամենաշատը, որ հեռավորությունը պահպանենք, կարելի է, որ հանդիպում լինի, որովհետև շատ դժվար է առանց մտերիմի, առանց հանդիպելու, առանց ընկերուհու շատ դժվար է։ Եվ ափսոս է, որ այսքան գեղեցիկ ծաղիկ սարքեք եւ ոչ ոք չտեսնի, ճիշտ է, չէ՞, բայց ինչ արած, շատ լավ, արդեն կամաց սարքվում է մեր գեղեցիկ arrangement-ը։ Լավ, ես հիմա մեկ անգամ էլ ձեզի ցույց տամ, որ ինչ ա եղել, ինչպես ա եղել սա, ինձև սարքվա, եւ հիմա սրանք բոլոր էս կոմ տնելով մտնեմ սեղանի վրա, ահա վսիկ, ես մեր սեղանի ծաղիկն էր, հենց ես ձևով դուք ինչքան, իհարկե ըստեղ ունեմ ավելի փոքրիկ բաներ, եթե ուզենան կարող ենք ավելացնենք, բայց թող մնա մի անգամ համար, սա ինչքան դուք ուզենա կարող եք ավելի փոքր սարքեք, կարող եք ավելի մեծացնեք, հետի կապ ունի, որ դուք ինչքան հույրեր ունեք կամ ինչ պատրաստություն ունեք կամ չգիտեմ, եթե նշան է, հարսանիք է, տարեդարձ է, ինչ որ է, բայց մենակ իմացեք, որ եթե դնում եք սեղանի վրա, իր բարձրությունը էսրանից ավել չպետք է բարձր լինի, հենց հիմա դա երկու հոգի նստենք այսպեսի, շատ հանգիստ կտեսնենք իրար, եւ նույնը կողքեր, շնորհակալություն, միս անգամ երևի ավելի ուրիշ բաներ ձեզ ցույց կտա, ցտեսություն բոլորիդ։